Պոլելու արյան վանտում վրանքովոնիայի կենտրոնում այսօր շուշիի կերպարվեստի թանգարանի պրկված գեղանկարների անրանիկ ծուցահանդեսն էր։ Ծուցահանդեսի ընթացքում ներկայացվել են հայ և օտարազգի նկարիչների 100 պրկված աշխատանքներից 30-ը։ Այս գեղանկարները մինչև պատերազմ թանգարանի շրջիկ ցուցահանդեսների շրջանակներում ցուցադրված էին Ստեփանակերտի և գյուղական դպրոցներում, ռուսկաբանական դիսպանսերում, Սայատնովայի անվան երաժշտական քոլեջներում և պատերազմից հետո բարեբախտաբար այս նկարները թշնամու վերահսկողության տակ չի մնացել։ Յուրաքանչյուրը ունի փրկվելու իր դրամատիկ պատմությունը։ Ավոյի դիմանկարը Ուխտասարի դպրոցում էր ցուցադրվում։ Պատերազմը սկսելուն պես այն բերվեց Ստեփանակերտ, Շուշի տեղափոխելու նպատակով։ Այդ պահին Շուշի բարձրացող համապատասխան ավտոմեքենայի բացակայության պատճառով դիմանկարը մնաց Ստեփանակերտի պատկերասրահում։ Արցախցի գեղանկարիչներից իր ուրույն տեղն ունի Գրիգորի Գրիգորյանը։ Ծննդով ծովատեղից Մոսկվա գեղանկարչի 4 նկարները նույնպես պահպանվել են պատկերասրահում։ Նրա ոճը հիմնականում տարբերվում է մնացած նկարիչների աշխատանքներից, նա հիմնականում մուգ գույներով էր սիրում նկարել։ Եվ միանգամից, երբ նայում ես մնացած նկարիչների աշխատանքներին, Գրիգորի Գրիգորյանի աշխատանքը հենց աչքի է հառնում իր ոճով։ Շուշի քաղաքի թանգարաններ պոակը դեռ առանձին շենք չունի, ժամանակավոր հանգրվանել է ֆրանկոֆոնիայի կենտրոնում։ Տնորեն Լուսինե Գասպարյանի խոսքով հույս ունեն, որ հետագայում առանձին շենք կունենան։ Հայկ Ավանեսյան, Տիգրան Սարգսյան, օր լրատվական,